Ինձ 40 միլիոննոց ադրբեջանցիք չեն հանգստացնեմ, ուրիշները խի պիտի հանգստեն։ Հետո ես, աղջիկ ջան, հայ ազգի մեջ թշնամի չունեմ։ Իմ թշնամին թուրքն է։ Եթե որևէ մեկը փորձի ինձ թշնամի դառնալ, ուրեմն մարդ թուրք ա։ Ինձ որևէ մեկը հարցնի հող կհանձնեք, կասեմ մորդ կտանես կհանձնես։ Դե լավ։ Երիտասարդների մոտ մտավախություն կա, որ եթե պատերազմ լինի, օլիգարխների եւ բարձր պաշտոնյաների որդիները չեն գնա պատերազմ։ Ես արխեին կարաս գրես, ասես, սաղին կտամ դեմս քշեմ տանեմ դե։ Գնացինք։ Դե լավ, հիմա խել եմ կարել, տես մարդ չէր ես ինձ թափել։ Մեքենաները ձեր ունեցվածքը, ինչ կասեք այս մասին, շատ են հաճախ շահարկում դա մամուլում։ То որ շահարկում, ուրեմն ինքը շահարկված է։ Հա, ուրեմն տգեղ մարդ է, եթե ինչ-որ մի բան էլ ելեր է, պիտի չունենայիմ, հա, մատս տնին բերանս, որ գումար չշահարկվեր, հա։ Չէ, դե Դե ինչ, բան ինչ, գնում են 8 մեքենա, նորմալ է։ 8 մեքենա բայց ունեք։ Այսինքն այդքան հայտարարագրել եք։ 8 հատ էլ կնիկ ունեմ։